Կենտրոն հեռուստաընկերության եթերում «Կարևոր է իմանալ» էջն է, որի շրջանակում մենք ներկայացնում ենք հենց քաղաքացիների կողմից ներկայացվող խնդիրները եւ փորձում դրան տալ իրավական գնահատական կամ, եթե հնարավոր է, լուծում իրավական դաշտում։ Եվ հենց այդ նպատակով այստեղ մեր տաղավարում հրավիրում ենք նեղ մասնագիտական գիտելիքներ ունեցող անձանց եւ փորձում հնարավորինս օգտակար լինել մեզ դիմող քաղաքացիներին։ Եվ այսօր այդ նպատակով մենք հյուրընկալել ենք փաստաբան Մանյա Մաթևոսյանին։ Շնորհակալ եմ եւ բարև ձեզ։ Շնորհակալ եմ, բարև ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում հրավերն ընդունելու համար եւ առաջարկում միանգամից լսել քաղաքացու խնդիրը եւ հասկանալ, թե այսօր այս տաղավարում ինչ քննարկում ենք ունենալու։ Մեծ սիրով։ Մեզ դիմող քաղաքացին ահազանգում է, նշելով, թեև մինչև սեպտեմբերի 1-ը ժամանակ է տրված ինքնակամ շինությունները գրանցելու համար, տվյալ դեպքում անձը գտնվում է դատական գործընթացի մեջ իր հարևանի հետ։ Վերջինս ձեռքբերման վաղեմության հիմքով դիմել է դատարան՝ տվյալ ավտոտնակի նկատմամբ սեփականության իրավունքը ճանաչելու պահանջով։ Այս իրավիճակում առաջանում է խնդիր։ Քաղաքացին գտնում է, որ չի կարող ներկայումս չափագրել և ներկայացնել ավտոտնակը սեփականության իրավունքի գրանցման կամ որպես ինքնակամ կառույց հաշվառելու համար, հաշվի առնելով, որ առկա է ընթացիկ դատական վեճ։ Հարց է առաջանում, արդյոք դատական գործընթացի ավարտից հետո կարող է նա իրականացնել այդ գործողությունները, նույնիսկ եթե մինչև սեպտեմբերի 1-ը սահմանված ժամկետը բաց թողնված լինի, օրինակ, հիմնավորելով դա դատական գործի առկայությամբ։ Եվ առհասարակ, նմանատիպ դեպքերում ի՞նչ պետք է իմանան այն քաղաքացիները, ովքեր ունեն ինքնակամ կառույցներ և միաժամանակ ներգրաված են դատական գործընթացներում։ Շնորհակալություն, տիկին Մանյա, քաղաքացին ներկայացնում է մի իրավիճակ, որը երկու դատական գործերից է թերևս բաղկացած։ Մի գործով հարևանը պահանջում է սեփականության իրավունքի ճանաչում ձեռքբերման վաղեմության ուժով, մյուս դեպքում քաղաքացին ունի ժամկետ և հենց այդ ժամկետում պետք է ինքնակամ կառույցը փաստորեն տանի և օրինականացնի, գրանցի թերևս օրինականացնելու համար, սակայն զրկված է այդ գործընթացից, որովհետև կարելի է ենթադրել, որ այն մյուս գործի շրջանակում հայցի ապահովման միջնորդությունը երևի թե բավարարվել է։ Այն ինչ գործողություններ կարող է անել և արդյոք դա հիմք կարող է լինել հետագայում բաց թողնված ժամկետը հարգելի ճանաչելու մասով։ Նախ և առաջ ասեմ, որ մեկը մյուսի հետ կապ չունեցող գործեր են։ Դա կապ չունի, որ քաղաքացին դիմել է ձեռքբերման վաղեմության ուժով և ցանկանում է վերը նշված գույքի նկատմամբ ճանաչել իր իրավունքը։ Այստեղ ամենակարևոր պայմաններից մեկը նա է, որ կողմը պետք է առանց սպասելու դիմի օրենքով նախատեսված ինքնակամ կառույցի նկատմամբ իր իրավունքը գրանցել և մեկը մյուսին չխանգարող պայմաններ են։ Իհարկե, միանշանակ նաև հետևի դատական կարգավիճակը ինչպես է անցնում, դատական պաշտպանության կամ որպես երրորդ անձ գույքի նկատմամբ իր իրավունքների վերաբերյալ ներկայացնի նաև միջնորդություն և երկու պայմաններում էլ մասնակցի գործողությանը, և դատական պաշտպանությանը, և մյուսին։ Այսինքն, ընդհանրացնեմ, այսպես, հա, դատական գործընթացը չի կարող խանգարել, որպեսզի օրենքով նախատեսված ժամկետները բաց չթողնի և դիմի համայնքին և ինքնակամ կառույցի նկատմամբ իր իրավունքները գրանցի։ Շատ լավ, եկեք մի փոքր քաղաքացուն ուղղորդող քայլերի հաջորդականություն ներկայացնենք։ Այն քայլերը, որոնք կարևոր են քաղաքացու համար, երբ նա որոշում է կայացնում, որ իր ինքնակամ կառույցը պետք է տանի գրանցի օրինականացում տալու համար, օրինականացնելու նպատակով։ Ինչպես արդեն անդրադարձա, որ պարտադիր պայման է, որպեսզի հողի նկատմամբ գրանցված լինի իր իրավունքը, սեփականություն, օգտագործում կամ վարձակալություն։ Եթե այդ պայմանը իր մոտ պահպանված է, ապա ինքնակամ կառույցի օրինականացման համար առաջնային պարտադիր է չափագրում, երկրորդը շինության հատակագիծ և երրորդը տեխնիկական արդեն պայմաններից ելնելով հարկավոր է եզրակացություն։ Արդյոք շինարարական նորմերին համապատասխանում է, թե ոչ։ Այդ երեքը ձեռք բերելուց հետո դիմում է համայնքին, եթե համայնք է, եթե քաղաքապետարան է, գյուղապետարան է, դիմումով ներկայացնելով իմ ներկայացրած բոլոր փաստերը, և համայնքը որոշում է արդեն ինքնակամ կառույցի նկատմամբ տալ օրինականացում։ Երբ տալիս է, որ արդեն իսկ որոշված ինքնակամ կառույցը օրինակելի է և կարող է գրանցել, վերջինը արդեն դիմում է կադաստրի կոմիտե։ Շատ լավ։ Իսկ եթե այնուամենայնիվ չի բավարարում, Եթե այնուամենայնիվ չի բավարարում, ապա ժամկետները առանց խախտելու զրկված չի դիմել դատական պաշտպանության։ Շատ լավ։ Մենք խոսեցինք իրավիճակից, երբ հողամասը փաստացի պատկանում է քաղաքացուն։ Իսկ երբ հողամասը քաղաքացուն չի պատկանում եւ քաղաքացին փաստացի ինքնակամ կառույց ունի այն հողամասի վրա, որը գտնվում է համայնքի սեփականության ներքո, բայց 10 տարի եւ ավել փաստացի այդ հողամասի վրա ինքնակամ կառույց է ունեցել, ապրել, գազամատակարարման, ջրամատակարարման, հոսանքի պայմանագրեր կնքել եւ ապրել այդ տարածքում։ Ուրեմն այս պարագայում օրենքը հստակ է եւ ասում է, եթե պետության հողի վրա է կառուցվել, ապա ինքնակամ կառույցի նկատմամբ օրինականացում հնարավոր չէ։ Այս պայմաններում քաղաքացին զրկված չէ արդեն իսկ օգտվել քաղաքացիական օրենսգրքի մի շարք հոդվածներից, հա, այսինքն ստիրապետում, ձեռքբերման վաղեմության ուժ, փաստացի եւ ինչու՞ չէ, երբ որ մենք դիմում ենք դատական պաշտպանությամբ, նաեւ հարց ենք դնում, եթե դուք սեփականատեր եք, ապա ինչու դուք ժամանակին չեք դիմել եւ ժամկետները բաց եք թողել, չէ՞ որ ձեր կողմից էլ է սխալ տեղի ունեցել եւ 50-60 տարի քաղաքացին ապրել է ձեր սեփական հանդիսացող հողատարածքի վրա կամ ինքնակամ կառույց է նա ստեղծել, որի նկատմամբ դուք որևէ գործողություն չեք արել։ Այսինքն սա նույնպես օրենքը տալիս է ուժ, որը արդեն իսկ ոչ թե ինքնակամ կառույցի վերաբերյալ պետք է դիմել համայնքին եւ համայնքի որոշմամբ առաջնորդվել, այլ այս պայմաններում արդեն դիմում ենք դատական պաշտպանության, ձեռքբերման վաղեմության ուժով ճանաչում ենք քաղաքացու սեփականության իրավունքը։ Շատ լավ, ես մի հուշում եմ ձեր թույլտվությամբ ուզում տալ մեր քաղաքացիներին, նման դեպքերում ուշադրություն դարձրեք եւ փորձեք ձեռք բերել նաեւ ապացույց այն մասին, որ օրինակ ձեր հարևանը ունի քաղաքապետարանի կողմից տրված թույլտվություն կամ քաղաքապետանը հաստատել է իր նախապատվության իրավունքը եւ հողամասը հատկացրել է իրեն, որևէ պատճառաբանություն չի նշել մերժման մեջ, դա կարող է համանման իրավիճակում հանդիսանալ նույն համանման գործի բաղկացուցիչ մաս եւ դատարանը տեսնի, որ եթե կողք կողքի այսպես կան տարածքներ, որոնցից մեկով քաղաքապետարանը տվել է այդ իրավունքը եւ մյուս դեպքում մերժել է, ապա դուք կարող եք օգտվել հենց համանման իրավիճակում վարչական մարմնից նույն որոշումն ակնկալելու իրավունքից, որը որ պետք է վարչական մարմինը տար ձեզ։ Ես առաջարկում եմ խոսել այն բոլոր դեպքերից, երբ օրինակ գրեթե բոլոր քաղաքապետարանի կողմից ուղարկված պատասխաններում, մերժման որոշումներում մատնանշված է, որ այն տարածքը, որի վերաբերյալ քաղաքացին խնդրում է տրամադրել իրեն կամ նախապատվության իրավունքը ճանաչել եւ տրամադրել, այդ բոլոր դեպքերում մատնանշում է, որ դրանք գտնվում են ընդհանուր օգտագործման տարածքներում 60-րդ հոդվածի սահմանափակման տակ։ Այն ինչպես մենք հասկանանք, վերջի վերջո դա ճիշտ է, ճիշտ չէ, ինչ փաստաթղթեր քաղաքացին պետք է ձեռք բերի, որպեսզի ապացուցի, որ իրականում չկա 60-րդ հոդվածի սահմանափակում եւ ինչպես է դատարանում նմանատիպ դեպքերում դատարանը կողմնորոշվում։ Այո, ուրեմն այս պայմաններում կարող եմ ասել, ինչպես մենք բոլորս արդեն գիտենք, ունենք հստակ քարտեզագրում, հա։ Քարտեզագրում, որը քարտեզագրմանը, եթե մենք արդեն պահանջում ենք քաղաքապետարանից եւ ասում ենք, խնդրում ենք մատնացույց արեք, որ սա իրոք պատկանում է պետությանը եւ կարմիր գծերի շրջանակներում ես իրավունք չունեի իմ ինքնակամ կառույցը օրինականացնել, սա հստակ տալիս է մեզ արդեն այն պատասխանը, ինչը որ մենք ցանկանում ենք եւ ուզում ենք։ Բայց ես ուղղակիորեն չասեցի, հա, թեկուզ եթե ինչու ձեռքբերման վաղեմության ուժը ինչ է, հա, ասում մեզ, ասում է 10 տարի բարի խիղճ, բացահայտ, անընդմեջ տիրապիտել, թեկուզ այդ գույքի սեփականատերը մեկ այլ անձ է։ Բայց չէ՞ որ այս պայմաններում քաղաքապետարանը նույնպես իր նախաձեռնությամբ հրաժարվել է արդեն իսկ իր սեփականությունից, թեկուզ պետական, հա, պետության հող, բայց 20, 30, 40, 50, 60 տարի որևէ գործողություն չի կատարել եւ նա չի դիմել եւ չի պահանջել քաղաքացուց, որ ինչու ես, ասենք, իմ սեփականությունը հանդիսացող հողատարածքի վրա ինքնակամ կառույց ստեղծել։ Այս պայմաններում բնականաբար արդեն անցնում ենք միանշանակ դատական պաշտպանության։ Եվ ինչպես արդեն դուք հուշեցիք, այստեղ շատ կարևոր է ապացույցներ ձեռք բերելը։ Այսինքն այն փաստերը, որը կհիմնավորի, որ քաղաքացին իրոք բարեխիղճ, բացահայտ, անընդմեջ 10 տարի տիրապետել է վերը նշված գույքը։ Սա տարբեր բաներ են։ Այսինքն, ըստ էության, մենք ունենք երկու եղանակ։ Ինքնակամ կառույցների նկատմամբ օրինականացումը ավելի հեշտ է, եթե պահպանել ես արդեն իսկ այն պայմանը, որ հողի սեփականատերը հանդիսանում եք դուք, թեկուզ ըստ էության օգտագործման իրավունք, վարձակալության իրավունք, սա արդեն մի պայման է, որով հիմնավորվում է, որ դուք անօրինական չեք գործել, այսինքն հողը ձերն է, միայն ինքնակամ կառույցն է ձեր կողմից իրականացվել, իհարկե նաև նշեցի, որ պարտադիր է չափագրում, եզրակացություն և այս ամենը պետք է լինի լիցենզավորված ընկերությունների կողմից։ Պարտադիր լիցենզավորված ընկերությունների ցանկը դուք կարող եք գտնել կադաստրի կոմիտեի պաշտոնական էջում և բնականաբար պրոֆեսիոնալ անձանց դիմել։ Այո, դա շատ կարևոր է։ Այդ ամենը արդեն փաթեթը ձեռք բերելուց հետո դիմումով դիմում է, իհարկե կարող եմ ասել, որ ինքնակամ կառույցների նկատմամբ նաև տուգանք է սահմանում, իհարկե ոչ ամպագոռգոռ թվեր, բայց այնտեղ կան սիմվոլիկ ինչ-որ գումար, որը նաև նույնպես բռնագանձման ենթակա է լինում։ Շատ լավ, ես առաջարկում եմ մի տարածված խնդրի մասին ևս խոսենք և համարենք, որ ինքնակամ կառույցների մասով կարողացանք անհրաժեշտ և առաջնային տեղեկատվությունը հասցնել մեր քաղաքացիներին։ Խոսեցինք այն բոլոր դեպքերից, երբ փաստացի և հողամասը փաստացի չէր պատկանում քաղաքացուն և ինքնակամը կամ հակառակը, իսկ այն դեպքերը, երբ փաստացի հողամասը վարձակալությամբ հանձնված է քաղաքացուն, բայց քաղաքացին, օրինակ, ավտոտնակը գնել է և ունի սեփականության վկայական, այսինքն գույքը անշարժ պատկանում է քաղաքացուն, հողամասը ոչ, վարձակալության հիմունքներով է տիրապետում և օգտագործում, հիմա ցանկանում է, որպեսզի նաև հողամասը որպես սեփականություն տնօրինի։ Այ այստեղ ինչ գործիքակազմ պետք է օգտագործվի։ Այս պարագայում, եթե ունի արդեն իսկ վարձակալության պայմանագիր, ապա ինչ է նախապատվությունը, հա՞։ Ունեմ վարձակալության պայմանագիր և ունեմ իր վրա արդեն կառուցված ավտոտնակ։ Քաղաքացին պարտադիր պետք է ևս դիմումով դիմել քաղաքապետարան կամ համայնք, գյուղապետարան կլինի, անկախ նրանից, որ համայնքին է պատկանում, և ըստ էության ներկայացնելով իր վարձակալության պայմանագիրը և այն, որ որևէ խախտում իր կողմից չի կատարվել, այսինքն վարձակալություն բնականաբար նաև ըստ էության սահմանում է որոշակի գումար վճարել, հա, պետությանը։ Եվ քանի որ արդեն իսկ կա ինքնակամ կառույց և իր կողմից կառուցվել է և նաև տարին շատ մեծ նշանակություն ունի, որ ոչ թե ինքնակամ, այլ մենք փաստեցինք, որ նա ունի սեփականության վկայական։ Ներողություն, ուզում էի նաև անդրադառնալ ինքնակամ, որը արդեն իսկ օրինականացված և ունի սեփականության իրավունք, այդ դեպքում պետությունը տալիս է նրան նաև այդ իրավունքը կամ տալիս է սեփականություն կամ երկար տարիներ անժամկետ օգտագործում, դե բնականաբար սեփականության համար նաև նախատեսում է օրենքով նախատեսված գումարային չափ, որը պետք է պարտադիր քաղաքացու կողմից վճարվի։ Եվ այդ հարցը կարգավորվում է ժամանակ ներկայացված կադաստրային արժեքով հաշվարկում, որը պետք է քաղաքացին հստակ հասկանա։ Ընդ որում ես ուզում եմ ուշադրություն դարձնել այն քաղաքացիները, ովքեր դիմում են օրինակ 2024 թվականին, սակայն դատական գործընթացների մեջ են ընկնում և վերջի վերջո օրինակ 2027 թվականին են հասնում որոշման, այստեղ ուշադրություն դարձրեք, որ շատ կարևոր է դիմել դատարանին և խնդրել, որպեսզի դատարանը սահմանի կադաստրային այն արժեքը, որ արժեքը գործել է դիմումը ներկայացնելու պահի դրությամբ։ Դա կարևոր հանգամանք է, որովհետև ինչպես մենք գիտենք, կադաստրային արժեքները ամեն տարի փոփոխվում են, բարձրանում են և քաղաքացին այստեղ կարող է ֆինանսական լուրջ վնասներ ունենալ։ Եվ ցանկանում եմ ևս մեկ անգամ անդրադառնալ այն հարցին, որպեսզի քաղաքացիները շփոթության մեջ չընկնեն։ Դատական պաշտպանությունը դա այլ է։ Դատական պաշտպանությունը չի խանգարում, որ օրենքով նախատեսված դու քո գործողությունը կատարես։ Այսինքն դիմես քաղաքապետարան, դիմումով և այլն, և այլն։ Եթե ինչ-որ առաջանում են հարցեր, դա արդեն իսկ դատարանի կամ քաղաքապետարանի որոշումն է, բայց թեկուզ դուք այս ժամանակաշրջանում ոչ ժամկետ եք խախտում և ոչ էլ ըստ էության ձեր իրավունքները ոտնահարվում են։ Կարող են կասեցվել, կարող է որևէ գործողություն կատարվել, բայց ըստ էության ուզում եմ ասել, մի սպասեք, հա, այն պայմանին, սպասեմ, թող դատարանը իր գործողությունները կատարի, հետո ես իմ գործողությունը կատարեմ։ Զուգահեռ երկուսը պարտադիր պետք է կատարել։ Այո։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր հրավերն ընդունելու և այսչափ կարևոր տեղեկատվությամբ մեզ հետ կիսվելու համար։ Վստահ եմ, որ մեր քաղաքացիներին կարողացանք օգտակար լինել և գոնե թե հուշել այն առաջնային քայլերը, որոնք պետք է այս պահին կատարվեն։ Կրկին շնորհակալություն, կհանդիպենք, վստահ եմ։ Ես և մեծ սիրով պատրաստ եմ քաղաքացիներին տալ իմ կողմից խորհրդատվություններ։ Շատ լավ։ Շնորհակալություն հայտնելով մեր հյուրին, ուզում եմ մատնանշել, որ այն ինչ որ այստեղ խոսում ենք և քննարկում, ձեզ համար կարևոր է իմանալ։ Կհանդիպենք հաջորդ կիրակի։